Լսելու ֆուտբոլի այս անգամվա թողարկումը համաշխարհային ֆուտբոլի գլխավոր չարորակ ուռուցքի ռասիզմի մասին է։ Այն ես կապել եմ, որքան էլ կարող է ձեզ զարմանալի թվալ, հայկական իրականության հետ ու մասնավորապես խոսելու ենք ռասիզմի մասին, որը Հայաստանում փաստացի գրեթե չի հանդիպում։ Ինչպես է ստացվել այդպես։ Այդ ինչպես եղավ, որ մի առաջնությունում, որտեղ լեգիոներները գրեթե ավելի շատ են, քան տեղացի ֆուտբոլիստները, ֆուտբոլի ֆեդերացիայի կարգապահական ու էթիկայի կոմիտեն գրեթե ոչ մի նմանատիպ դեպք չի գրանցել և չի քննարկել։ Գոնե բոլոր իմ ծանոթներն այդ կառուցում, ում հետ հասցրի ՊՍԺ Բաշաքշեհիր խաղից հետո զրուցել ռասիզմի հետ կապված որևէ դեպք չմտաբերեցին, թողարկման մեջքին կանգնած եմ ես, Գևորգ Խազարյանը։ Ախ, եկեք իրար ճիշտ հասկանանք, եթե որևէ մեկը գտնվի, որ այս թողարկումը լսելիս միանգամից արձագանքելու է, որ ամբողջ հայկական ֆուտբոլը ռասիստական է, կամ էլ մեկնաբանություններում գրելու կամ մեղադրելու ինձ, թե ես չեմ տիրապետում փաստերին ու նման բաներ, կխնդրեմ դիմել հետևյալ ֆայլերի հերթականությանը։ Ժղածկված մեղադրանքների փոխարեն գրել դեպքի վայրն ու նկարագրել միջադեպը։ Հնարավորինս առանց քֆուրների կիրառման, անգամ եթե դրանք ստադիոնում կամ այնտեղ, որտեղ դա տեղի է ունեցել, հնչել են, մեզ դրանք պետք չեն։ Մենակ դեպքի ժամանակն ու ընդհանուր բնութագիրը ու վերջապես, եթե անգամ նմանները չգիտեք, սակայն վստահ եք, որ այդուհանդերձ Հայաստանը կամ հայկական ֆուտբոլը ռասիստական է, ապա մի պահ թողեք հանգիստ ձեր հիշողությունը ու լսեք լսելու ֆուտբոլի այս թողարկումը։ Ի դեպ, առաջ ընկնելով մի հատ փոքրիկ խնդրանք, եթե դեմ չեք, լայք կոճակը սեղմեք, դա միշտ ինձ հաճելի է ու դա օգնում է, որ վիդեոները շատերը տեսնեն։ Ուրեմն, 2000-ականներից հայկական ֆուտբոլում հայտնվեցին սևամորթ ֆուտբոլիստներ, այդ թվում հիմնականում Աֆրիկա մայրցամաքից։ Հետո արդեն եկավ ժամանակը, երբ մուկ մաշկով ֆուտբոլիստներ եկան արդեն, ասենք, Բրազիլիայից ու առհասարակ Լատինական Ամերիկայից։ Կարճ ասած, գրեթե 2 տասնամյակ հայկական ֆուտբոլը առնչվում է այդ մարդկանց խմբի հետ, որոնց դեմ էլ հենց հնչում են համանման ռասիստական խոսքեր, ինչպիսին օրինակ տեղ գտավ Չեմպիոնների լիգայի օրեր առաջ տեղի ունեցած ՊՍԺ Բաշաքշեհիր խաղում։ Երևի ճիշտ կլինի մի քանի խոսքով մանրամասնել, թե հենց այդ խաղում ինչ տեղի ունեցավ։ Շատերը կարծում եմ այդ ամենին ծանոթացել են նպանցիկ, առանց իմանալու, թե ով ու ինչ է քրֆել։ Դե մեր ընկալմամբ չի քրֆել, այլ կիրառել է նեգրո բառը, եւ այն էլ 4-րդ մրցավարի կողմից, որը ռումինացի էր, իսկ ռումիներենում սևը հնչում է հենց որպես մեզ բոլորիս ծանոթ նեգրո տարբերակով։ Հիմա կարճ դեպքի մասին։ Դեկտեմբերի 8-ին Օվիդիո Հացեգանի գլխավորած մրցավարական բրիգադը սպասարկում էր վերոնշյալ խաղը։ 14-րդ դրոպեին թուրքական ակումբի ներկայացուցիչ Պիեր Վեբոն սկսեց բանավիճել 4-րդ մրցավար Սեբաստիան Կոլցեսկուի հետ։ Նա արձագանքեց շարքայի մի դրվագի, երբ սահանքում եղավ դաշտի կենտրոնական հատվածում։ Առանձնահատուկ ոչ մի բան չկար, բայց թուրքական կողմը դրվագին կայծակնային արձագանք տվեց։ Դե լավ հասկանում են, կրկեր են, բայց երբ մրցավարները սկսեցին միմյանց հետ խոսել, 4-րդ մրցավար որը ամենաակտիվին մատնացույց անելու համար օգտագործեց հենց նեգրո բառը։ Կարծում եմ արդեն շատերը հասցրեք լսել ու տեսնել այդ դրվագի կրկնապատկերը, երբ մի քանի անգամ Վեբոն կրկնեց «Why you say negro»։ Բանավեճը շարունակվեց խաղաժամանակ ընթանում էր 23-րդ րոպեի նախ թուրքական ակումբը, ապա ՊՍԺ-ն հետո լքեցին խաղադաշտը։ Ինչպես եւ սպասում էր, այդ խաղը հետո տեղի ունեցավ, ՊՍԺ-ն վստահ հաղթանակ տոնեց ու դեռ ավելին խաղի մեկնարկից առաջ հատուկ այդ միջադեպին նվիրված ակցիա տեղի ունեցավ, բոլոր ֆուտբոլիստները ծնկի եկան խաղ դաշտի կենտրոնական մասում։ Իդեպ, ինչպես կարելի էր ակնկալել, նշանակվեց նոր մրցավարական բրիգադ ամենաչեզոք երկրներից մեկից՝ Նիդերլանդներից։ Առաջ ընկնելով ասեմ, որ Սեբաստիան Կոլցեսկուն ոչ մեկ անգամ դարձել է ռասիստական սկանդալների մասնակից իր հայրենի Ռումինիայում, այնտեղի ֆեդերացիան հիմնականում աչք է փակել այդ օրինախախտումների վրա կամ էլ սահմանափակվել միայն նկատողություններով։ Լուրջ որևէ պատիժ չի եղել։ Դե հասկանում եք, եթե մարդը ասել է Չեմպիոնների լիգայի պես մրցաշարի խմբային փուլի նման խաղի սպասարկելուն, դեռ ավելին դա կայում է, որ UEFA-ում մի բան էլ գոհ են եղել աշխատակից ու գնահատականներից, որ նա ստացել է հատուկ դելեգատի կողմից։ Հիմա վերադառնանք Հայաստան ու մեր իրականություն։ Նախաբանը կարծում եմ հիշում եք, Հայաստան, որտեղ ընդունված է արդեն դարձել ասել, թե ավելի շատ են լեգիոներները, բայց եւ չկա նրանց դեմ ոտնձգության առանձնապես հայտնի որևէ դեպք ու դրվակ, եւ դա միայն զարդարում է մեր ֆուտբոլը։ Նախ փորձեմ բացատրել, թե ինչ հանգամանքներ են նպաստել, որ նմանները տեղի չեն ունենում ու երկրպագուն չի փորձում վիրավորել ֆուտբոլիստներին հենց այդ կերպ։ Ազգային թիմում նորություն չեն աֆրիկացի ու առասարակ մուկ մաշկով ֆուտբոլիստները։ Կարլոմբե, ով խաղաց երիտասարդականում, Ապուլա Բետե, ով 6 խաղ է խաղացել ազգային ընտրանու կազմում, դե էլ չասեմ, որ հենց ներկայիս գլխավոր մարզիչ Խոակին Կապարոսի նախաձեռնությամբ հավաքական թիմի մասնակից դարձել երկու ֆուտբոլիստ
ֆուտբոլիստներ ու Դոն Նիգերիայից ու Անգուլոն Կոլումբիայից։ Նրանք, ովքեր հետևում են առաջին ալիքի սպորտային լուրերի թողարկումներին, երևի դիտել են վերջերս մեր պատրաստած ռեպորտաժներից մեկը։ Ճիշտ ասած, հենց ես ցանկանում եի խոսել Սոլոմոն Ուդոյի հետ ու նաև հասկանալ, թե թիմում ինչպես են նրան ընդունել։ Բանից պարզվում է, մարդը Ուդոն առասարակ տեղյակ չէր, որ նախկինում աֆրիկացի ֆուտբոլիստներ արդեն եղել են մեր ազգային հավաքականի կազմում։ Փաստը նրան լավ ուրախացրել, ժպիտը դեմքին պատասխանեց, որ այդ մասին առասարակ չգիտեր, բայց եւ ներքին կասկածներ ուներ, թե թիմում նրան միանգամից տենց գրկաբաց չեն ընդունելու։ Սակայն նա խոստովանեց, որ այդ հարցում լրիվ սխալվել է, նրանք նա ասեց, ուղի խոսքով մեջ բերեմ, հա, նրանք ինձ ընկերոջ պես ընդունեցին ու ոչ մի խնդիր չեմ ունեցել։ Դե էլ չասեմ, որ Ուդոն նաև մեկնարկային կազմում դուրս եկավ այդքան կարևոր հյուսիսային Մակեդոնիայի հետ խաղում։ Կարճ ասած, միտքս հետևյալի մասին է, որ մեր հավաքականում աշխատանքի մշակույթում ձևավորվել է շատ ճիշտ մոտեցում այլ ազգի ու առասարակ այլ գույնի մարդկանց հետ։ Ոչ մեկ ոչ մի տարօրինակ բան չի նկատում ու չեն ասում ու իրեն նման բան թույլ չեն տալիս։ Դե էլ չասեմ, որ նման բան չես կարող թույլ տալ ու նկատել, երբ սովորական ակումբային մակարդակում թիմումդ ավելի շատ արտասահմանցիներ են, քան ստե տեղի այ ֆուտբոլիստներ։ Դու փոքրամասնություն ես կոպիտ ասած այդ իրականությունում։ Պատկերացրեք Արարատ Արմենիան, որտեղ անգամ ավակի թևկապը մեկ-մեկ ասում է ոչ հայկական մաշկի գույնով ու ոչ վաղանցյալում հայտնի ֆրանսիացի ֆուտբոլիստ Յուան Գոֆրանին։ Այդ թիմում չհարգել մուկ մաշկով մարդկանց պարզապես անթույլատրելի է։ Եվ ես ներքին վստահություն ունեմ, որ անգամ մտքով էլ մարդկանց չի անցնում, որ եթե նույնիսկ ինչ-որ դեպ գրանցվի, կարելի է նման կերպ մարդուն վիրավորել։ Հիմա կարարկեք, թե այս ամբողջ մթնոլորտին ու միջավայրին այդքան էլ ծանոթ չեմ։ Այո, համաձայն եմ, հնարավոր է աստիճանների վրա ինչ-որտեղ հանդերձարանում նման դեպքեր լինում են, կարող է, չեմ բացառում, դեռ ավելին ենթադրաբար լինում է, բայց գոնե ինչ չի պատահել, որ նման բան ես տեսնեմ։ Սակայն մեկ դեպ գիտեմ, երբ նույն թիմի երկու ֆուտբոլիստ հայ ու աֆրիկացի միմյանց հայոյել են, ու ի դեպ հայնել վիրավորել է ասելով նեգր, բայց հարցը արդվել է հենց տեղում ու մեծ հաշվով ոչ մի արձագանք չի ստացել, նրանք շարունակել են խաղալ։ Ես ավելին ասեմ, ամենապահպանողական ընկալումներով քաղաքում Գյումրիում, որտեղ թասիբի հարց է, հա, կազմում հայեր ու անգամ սեփական սաներով խաղալը, թվում էր, թե ամենաբարդն է լինելու մուկ մաշկովների համար, սակայն բանից պարզվում է, երևի ամենահանգիստը նրանք իրենց հենց այնտեղ են զգում։ Վստահ եմ, հայկական ֆուտբոլի բոլոր երկրպագուներն էլ գիտեն, թե հարցակման գծում ինչ ֆուտբոլիստներ են եղել Գյումրիի Շիրակի կազմում։ Անունները պարզապես բոլորի տենց հիշել միանգամից ու թվել չեմ կարող։ Բուգուից մինչև, ասենք, նախորդ մրցաշարժանի Մորիկոնե ու Էլի Տասնյակ, եթե ոչ ավել անուններ Աֆրիկա մայրցամաքից։ Իրակում ես եմ տեսել, թե ինչպես են մարտիկ պարզապես մոտենում ու լուսանկարվում նրանց հետ, ընդունելով այդ ֆուտբոլիստերին բառացիորեն իրենց քաղաքի մի մասնիկ որպես, ու դա թերևս ամենալուսավոր կետերից մեկն է հայկական ֆուտբոլում։ Փաստ ու դեպք, որով կարելի է իրոք հպարտանալ, մեր մոտ նրանք շատ են ու ռասիզմ չկա։ Այստեղ մի դեպք հիշեցի, որին ինքս եմ ականատես եղել։ 2015 թվականին Եվրոպա լիգայի խաղարկությունում Շիրակը պատասխան խաղում ընդունել էր շվեդական ԱԻԿ-ին ու առաջին խաղը, քանի որ թեժ էր անցել, Շիրակի արկիտակ մտնոլորտը լուրջ լարված էր։ Մենակ ասեմ, որ պատկերացնեք, Գյումրիի վարթանանց հրապարակում անգամ բախում եղավ Շիրակի ու ԱԻԿ-ի երկրպագուների միջև, ու հիմա ստադիոնում, երբ ես նկարում էի ֆաներին, մի պահ մեկը, հայերից մեկը, խաղադաշտի ուղությամբ գոռաց «Տոարայ նեգր» ու մեկ էլ կողից, թե բա տղեք, տենց մի ասեք, էլի, մերոնց թիմում էլ կան, «Ասա fuck you»։ Եզրափակի ճակորդս լինելու է այն մասին, որ մենք ռասիզմը ավելի շատ գիտենք հակառասիստական ակցիաներով, քան բուն դեպքերով։ Այի արարողություններ ընդեմ ռասիզմի տասնյակներով են եղել։ Ֆուտբոլիստները հայկական ակումբների իրար ձեռք-ձեռքի տված նկարվել են շապիկներ ու պաստառներ պահել, ասել խոսել այդ մասին ու դրա բացառման կարևորության մասին։ Այս ամենը չես կարող ասել նույնիսկ Իսրայելի մասին։ Հիմա օրինակ UEFA-ին հարց տամ. Ռասիզմի դեմ պայքար եք ուզում նայեք Իսրայելի առաջնության ուղղությամբ։ 5 տարի առաջ Guardian-ում մի հատ ֆանտաստիկ ֆիլմ դուրս եկավ, կարճամետրաժ, աշխարհի ամենառասիստ ակումբի Երուսաղեմի բեհտարի մասին։ Հղում այդ ֆիլմի կդնեմ այս վիդեոյի նկարագրությունում։ Նայեք, հասկացեք, թե ռասիզմը որն է։ Վստահ եմ, UEFA-ում նայել են, երբ ակումբում, որը իբր մենակ հրեական է, չի կարող ընդունել որևէ արաբ ֆուտբոլիստի։ Դա այն դեպքում, երբ Իսրայելի առաջնության գրեթե բոլոր ակումբներում մի քանի արաբներ կան, բայց այդ ակումբը նաև պետական աջակցություն ու հովանավորում է ստանում, իսկ մյուս ակումբներն էլ հետ չեն ցանկանում մնալ այդ սուտի псևդոպատրիոտիզմից ու նման դրսևորումներից, ու մեկ-մեկ էլ նույնիսկ միանում են նմանատիպ տխմար հայտարարություններին ու կոչերին, թե այլ ազգի ու հատկապես սևամորթների իրենց ակումբներում չեն ցանկանում տեսնել։ Հիմա կրկին Հայաստանի ու մի դրվագել UEFA-ի մասին։ Խորհուրդ ՀՖՖ-ին ռասիզմի հարցում դառնալ տարածաշրջանային դրոշակակիր։
Իրոք, մեզ մոտ Աֆրիկայից ֆուտբոլիստները լիքն են, նրանք հանգիստ են ու անվտանգ։ Ոչ ոք նրանց չի անհանգստացնում։ Նախկինում Լորի ու այժմ էլ Ուրարտուի արձակող ամուսնանում է այ աղջկա հետ։ Նրանք ապրում են ու տուն են վարձակալում Երևանում, նրանց հետ նկարվում են, կարճ ասած, այդ մարդիկ մեր հասարակության մի մասնիկն են։ Ու թող, այո, թող այդ եվրոպաներում, որտեղ սիրում են բոլորին սովորեցնել, թե տեսեք ինչպես պետք է լինի հանդուրժողականությունը, ինչ է այն իրենից ներկայացնում։ Մենք պետք է նրանց ցույց տանք, թե մոտավորապես ինչպես է հասարակությունը ու ինչպես է ֆուտբոլասերը ընդունում այլ մաշկի գույնի մարդկանց, այլ մաշկի գույնի ֆուտբոլիստներին։ UEFA-ի մասով թարսի պես այդ կառույցի համար վերջերս հայտարարվեց մի ֆիլմաշարի մասին, որը կոչվում է Man in the Middle, մարդը կենտրոնում, այն մրցավարների մասին է, ոնց կարող էիք հասկանալ։ Իրոք լավ ու հետաքրքիր է նկարահանված այն կադրերով, գոնե որ ես տեսել եմ, բայց Չեմպիոնի լիգայի այդ միջադեպով UEFA-ն ստացավ լավագույն հակագովազդը։ Նրանք հասկացան, որ իրենց գնահատման համակարգը մեղմ ասած այդքան էլ լավ չի գործում։ Ոչ, սա նամյոք չի, որ մրցավարների արցումը UEFA-ն Հայաստանից օրինակ պետք է վերցնի, այ օրինակ հենց այդ հարցում ես դեռ լիքը, ահավոր լիքը, չափից դուր շատ լիքը մեր ֆեդերացիան ու հատկապես մեր մրցավարական բաժինը անելիք ունի։ Ռասիզմը առհասարակ տեղ չունի ու ամոթ նրանց, ովքեր թույլ կտան իրենց մարդկանց տարանջատել ազգային, կրոնական ու նմանատիպ ինչ-որ կատեգորիաներով։ Հայ ժողովուրդը իր մաշկի վրա է զգացել, թե դա ինչ հետևանքների է բերում, այնպես որ ռասիզմը մեզնից հեռու տարեք, մեզ մոտ եկեք, բացատրենք, թե ինչ ու ոնց անեք, որ ավելի անդուրժող դառնաք։ Լսելու ֆուտբոլի երթական թողարկումը պատրաստեց Գևոր Ղազարյանը, այսինքն ես, ով նաև խնդրում է սեղմել subscribe կոճակն ու զանգակը, նաև լայքեք այս վիդեոն, լավ եղեք։